Կարևոր է հանրապետության նախագահը, ինչպես նաև ցանկացած նմանած, որտեղ երեք Գյումրում երկու կարևոր իրադարձություն տեղ ունեցանք, մեկը դա Link International կազմակերպության ուրեմն Գյումրու կառույցը բացվեց, մասնաճյուղը, որը իրենից ներկայացնում է ցանցային տեխնոլոգիաների ուսումնական հետազոտական ուսումնասիրման կենտրոն, նախ կարևոր է նրանով, որ եւս մեկ, այսպես ասեմ, լուրջ ուրեմն տեղեկատվական տեխնոլոգիաների հետ կապված կառույց Գյումրիում բացվեց, եւ նաեւ շատ գեղեցիկ, այսպես ասեմ, Գյումրու ոչին հարիշ շինություն շահագործման հանձնեց մեկ, եւ երկրորդ կարևոր, ես կասեի նույնիսկ ավելի կարևոր իրադարձություններ, երբ որ մենք Գյումրիում երեք բացվեց Թումո կենտրոնը Գյումրի, որը տեղավորված է տեխնոպարկի տարածքում, այո, կենտրոնի տարածքում, եւ որ ամենակարևորն է նախնական ուրեմն տվյալներով մոտ 1000 երեխաներ այդտեղ կհաջախեն, իհարկե դա հիմնական տեղը չի լինելու իրենց, հետագայում շահագործման իրենք ունենան առանձին մասնաշենք, որի հարցը կարծես արդեն լուծվել է, եւ առաջկան գումարներ կտրվեն այդ նոր մասնաշենքը, որը նաեւ Գյումրիի պատմական շենքերից մեկն է, կհիմնանորոգվի եւ ամբողջությամբ Թումո կենտրոնը կտեղավորվի այնտեղ, այսինքն կարծես թե Գյումրիում ավելի շատանում են այն կառույցները, որոնք հնարավորություն կտան նախ առաջին հերթին մեր երեխաները ունենալու բարձրակարգ եւ հատկապես պրակտիկ գիտելիքներ տեղեկատվական տեխնոլոգիաների այս դարաշրջանում, եւ երկրորդը դա եւ լրացուցիչ աշխատուժ է, եւ նաեւ արդեն իրենք հնարավորություն կունենան ուրեմն տարբեր երկրներից ստանալով որոշակի պատվերներ, աշխատանքներ կատարեն եւ ստանան նորմալ բարձրադրություն, որտեղ այսպես ասեմ, միայն Link International-ի աշխատողները կստանան մոտ 400,000 դրամ, իսկ դա Գյումրու համար շատ լուրջ եւ աշխատավարձ է, եւ կարծում եմ, որ շարունակական այս պրոցեսները իրոք որոշակի աշխույցում կունենան Գյումրին։ Ձեր ղեկավարությունը ոգևորվել էր բուհերի տեղափոխման հետ կապված, կա այդպիսի այդ, որ բուհերը հնարավոր է Երևանի բուհերը տեղափոխվեն։ Ճիշտն ասած, ոգևորության ես այդտեղ բան չեմ տեսնում, որովհետև դա ռեալ չի այս իրավիճակում, ըստ ինձ պետք է շատ լուրջ եւ ռեալ քննադատականներ այդ հարցում, եւ այդպես միանգամից հայտարարել նման բան առանց հաշվի առնելով տեղի առանձնահատկությունները, Գյումրու ինֆրակառուցվածքը, դրա հետ կապված հետագա պարտությունները, խնդիրները։ Ես ասել եմ շատ լավ ծրագիրա ոգևորվել է շնորհակալ։ Ծրագիրը, գիտեք, բոլոր ծրագրերը ուծում ասեմ, էլի։ Ծրագրերը բոլորն էլ լավ են, երբ որ խոսվում է ինչ-որ լուրջ կառույցներ տեղափոխելու, բայց լուրջ կառույց տեղափոխելու համար պետք է լուրջ ինֆրակառուցվածքներ ունենալ, պետք է լուրջ ներդրումներ լինեն։ Եթե մենք ներդրումների տեղը չգիտենք, ինֆրակառուցվածքները պատրաստ չեն, ինչի մասին կարող ենք խոսել։ Շատ լավ, ես էլ կարող եմ հազարատ նման ծրագրերի մասին խոսել, բայց հիմնավորումները պետք է հիմնավոր լինի, որպեսզի մարդիկ էլ հավատան։ Այս շենքերը թանկ տեղերը վաճառվում են, հետո այստեղ այդ գումարով այդտեղ նոր է կառուցվում։ Երբ, ինչքան ժամանակում։ Եվ արդյոք դա իրենք արտարացնի, 5 տարում դա բացառված է, մինիմում 10 տարի է, բայց դա բացառված է, որովհետև դերի մասում շատ լուրջ խնդիրներ, հետևանքների մասին է պետք է խոսել։ Չէ, կներեք, բան տեղափոխվեն, թե չէ։ Նույն այդ խոսակցությունը, գիտեք, արդեն 7 տարի է, համենայն դեպս 8 տարի, ես գիտեմ, որ այդ խոսակցությունը գնում է նախարարությունների տեղափոխման համար, բայց այդտեղ էլ պետք է մտածել հիմնավորումների մասին։ Գիտեք, լավ բան է, երբ որ առաջարկում եք ինչ-որ բան անել, բայց հետևանքների մասին պիտի հասկանանք, վերլուծություններ պիտի արվի, այդպես չի։ Ասենք, այսօր Գյումրում, ես օրինակ բուհերի հետ կապված, Գյումրում այսօր մենք ունենք մեկ բուհ, երկու մասնաճյուղեր, Երևանյան բուհերի մի քանի հատ մասնավոր բուհեր, եթե նման խնդիր կա, կարելի է բուհերը ուժեղացնել, մասնագիտությունները տեղափոխել, ասենքն կարելի է այս թեման երկար քննարկել, բայց մինչև օրս ես հստակ հիմնավորում չեմ տեսնում այդ թեմայի հետ կապված։ Լավ ծրագիր է, բայց հիմնավորումները պետք է
հիմնովին լինել, որովհետև մենք էլ հավատանք, մենք էլ օգնենք, մենք էլ հասկանանք, որ դա ճիշտ է։